Ամենասկանդալային Facebook-յան գրառումները։ Արմեն Եսայանն իր Facebook-յան էջում գրել է. Կայա Խուրշոջյանը ևս դարձել է պլաստիկ վիրահատության սող։ Ամեն անգամ, որ նայում եմ այս խապված աղջկա նախորդ նկարները, ուզում եմ ասեմ. Կուկլա ջան, խի քո հետ սենց բան պատահեց։ Մի կողմ թողնենք հայտնիների այլ մոլորակային դառնալու ցանկությունը։ Լավ, բա ինչ են մտածում այս տեսք ստացող բժիշկները։ Եվ ի վերջո, արդյոք իրոք հայտնիներն են այս արտաքինն ուզում, թե մեր բժիշկների անորակ ձեռագիրն է այս ու խերց զոհերին այլ ելք չի մնում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։